нем стало лучше буквально все. Прошку улучшили во всем. Պապ, նոր պլանշետ եմ ուզում, էսրանք ավելի լավն են իմից։ Իսկ քո պլանշետը քո պահանջներին չի բավարարում։ Չգիտեմ, երևի հերիքում է։ Դասերդ ես անում, մուլտֆիլմ ես նայում, մեկ էլ երբ որ տանը չենք լինում, հաղորդակցվում ես, չէ՞, մեր հետ։ Հա։ Նույնն էլ նրանով ես անելու։ Ոչ մի առավելություն նա սրա նկատմամբ չունի։ Դե հա։ Իսկ դու գիտես տղես ինչ ա ցանկությունը ու կարիքը։ Ի՞նչ ա։ Երբ սոված ես, քո օրգանիզմը ցանկություն ունի ուտելու, թե կարիք, որ չհյուծվի ու չթուլանա։ Կարիք։ Ապրես ու երբ ուտում ես, այդ կարիքը բավարարվում ա, թե չէ։ Հա, կշտանում եմ ու էլ չեմ ուզում։ Իսկ ցանկությունը երբեք չի կշտանում։ Արի Աստվածաշնչից քեզ մի բան կարդամ, լսի։ Դժոխքն ու մեռելների աշխարհը չեն կշտանում, նույնպես եւ չեն կշտանում մարդու աչքերը։ Աչքը տեսնելուց չի կշտանում եւ ականջը լսելուց չի լցվում։ Դրամ սիրողը դրամից չի կշտանա եւ ոչ էլ հարստություն սիրողը շահույթից։ Տզրուկը երկու աղջիկ ունի, տուր, տուր են ասում։ Նույնպես եւ երեք բան անկուշտ է, եւ չորսը, որ չեն ասում, հերիք է։ Հիշի տղես, կարիքը Աստված հաստատ կլրացնի ու կփակի, բայց ցանկությունը, իհարկե ոչ հոգեվոր, այն ոչ միայն չի լցվում ու չի կշտանում, այլ նաև Աստծուց հեռացնում է։